Եթերում ABC Newsroom-ն է, ես Աննա Սարգսյանն եմ, բարի երեկո հարգելի հետևորդներ, կարևորը նախ համառոտ։ Փակ նիստ, գաղտնի փաստաթղթեր, սպասվող վճիռ, սահմանադրական դատարանը փակել է դռները վճռորոշ որոշումից առաջ։ Անանուն տեղեկություններ զանգվածային գերեզմանների մասին, Բաքուն Երևանին առաջարկում է գաղտնի տեղեկություններ փոխանցել։ Տուն թղթի վրա արցախցիներին տրամադրված հազարավոր հավաստագրեր դեռ առանց հասցեի են, պետության աջակցությունն ու շուկայի իրականությունը։ Ապահովագրությունն ընդլայնվում է, խնդիրները նույնպես, առողջապահության նախարարի նոր խոստումները հին խնդիրների ֆոնին։ Բողոք ավազահանքի վերաբացման դեմ, գեղաշենցիները սպառնում են փակել ճանապարհները։ Իրանը կոչ է արել Միացյալ Նահանգներին դադարեցնել պատերազմը բոլոր ուղղություններով, Իսրայելը սպառնում է վերսկսել պատերազմն Իրանի հետ թեկուզ հենց վաղը։ Սահմանադրական դատարանում շարունակվում է հունիսի 7-ի խորհրդարանական ընտրության արդյունքները վիճարկող քաղաքական ուժերի դիմումների քննությունը։ Այսօր արդեն 5-րդ օրն է, ինչ բարձր դատարանը լսում է գործը։ Այսօրվա նիստը սակայն անցկացվում է փակ դռների հետևում։ Սահմանադրական դատարանը ուսումնասիրում է գաղտնի փաստաթղթեր, որոնք վերաբերում են գաղտնի ցուցակների։ Գործի քննությանը մասնակցում են Սահմանադրական դատարանի 9 դատավորներից 7-ը։ Դատարանը պետք է վերջնական որոշումը կայացնի ամենաուշը հուլիսի 4-ին, օրենքով սահմանված 15-օրյա ժամկետում։ Իսկ ինչ հնարավոր որոշումներ կարող է կայացնել Սահմանադրական դատարանը, որքանով են դրանք կիրառելի եւ ինչ քաղաքական հետևանքներ կարող են ունենալ, մանրամասները ռեպորտաժում։ Հուլիսի 4-ին Սահմանադրական դատարանը կհրապարակի որոշումը 2026 թվականի հունիսի 7-ի խորհրդարանական ընտրությունների վերաբերյալ։ Մինչև այդ հունիսի 30-ին դռնփակ նիստում դատարանն ուսումնասիրում է նաև գաղտնի փաստաթղթեր։ Սակայն դատական գործընթացը ընթանում է ոչ միայն իրավական ձևաչափով, այլ նաև քաղաքական բարձր լարվածության պայմաններում։ Օրինակ, երկուշաբթի նիստը վերածվել էր սուր քննարկումների Սահմանադրական դատարանի դատավոր Սեդա Սաֆարյանի հարցադրումից հետո։ Իմ կորին համոզման Սեդա Սաֆարյանն առածել է Սահմանադրական դատարանի հետ պետք է որևէ տիպի առնչություն ունենալ, դա մեկ, բայց ինքը հավատացեք, գուցե ամենաազնիվն է իրեն դրսևորում այդտեղ նստածներից, որովհետև ի տարբերություն ուրիշների գուցե չգիտի, որ դիտակցնի դա։ Հասկանում եք, ինքը չգիտի, որ մինչև վերջ անկեղծ պետք չի լինել։ Սա առաջին դեպքը չէ, երբ Սահմանադրական դատարանում քննարկվում է դատավորների մասնակցության հարցը։ Օրինակ, Սահմանադրական դատարանի որոշմամբ դատավորներ Վլադիմիր Վարդանյանը եւ Արտակ Զեյնալյանը չեն մասնակցում գործի քննությանը։ Ըստ հրապարակված հիմնավորման նրանց մասնակցությունը համարվել է անհնարին կանխակալ վերաբերմունքի վերաբերյալ կասկածների հիմքով։ Սահմանադրական դատարանի ներկայիս կազմը ձևավորվել է տարբեր տարիների ընթացքում տարբեր իրավական եւ ինստիտուցիոնալ փուլերում։ Դատարանի կազմում ընդգրկված են դատական համակարգից, ակադեմիական ոլորտից եւ պետական կառավարման տարբեր օղակներից եկած իրավաբաններ։ Սահմանադրական դատարանի մասին օրենքի համաձայն բարձր դատարանը կարող է կայացնել մի քանի տեսակի որոշում, անփոփոխ թողնել ընտրությունների արդյունքները, հաստատելով ԿԸՀ որոշումը, ամբողջությամբ կամ մասնակի անվավեր ճանաչել ընտրությունների արդյունքները, սահմանել մանդատների բաշխման նոր կարգ կամ նշանակել ընտրության երկրորդ փուլ։ Իսկ արդյոք Սահմանադրական դատարանն ունի բավարար հիմքեր ընտրությունների արդյունքները փոխելու համար։ Փաստաբան Երվանդ Վարոսյանի գնահատմամբ խնդիրը իրավականից ավելի խորն է։ Սահմանադրական դատարանը երբեք չի ճանաչի ընտրությունների արդյունքները անվավեր, այլ կերպ, քան Նիկոլ Փաշինյանի հրահանգով։ Հայաստանի Հանրապետությունում բարձր դատարան ասելով ինչը նկատի ունեք, այն Սահմանադրական դատարանը, որը ձևավորվել է սահմանադրական կարգը տապալելու միջոցով, թե մարդիկ են, որոնք ինչ-որ հատուկ գույնի սքեմներ են հագնում, տենց դառնում են բարձր դատարան։ Հայաստանում Սահմանադրական դատարանը նախկինում եւս բազմիցս քննության է առել ընտրությունների արդյունքները, սակայն ձևավորված նախադեպը ցույց է տալիս, որ դատարանը հիմնականում պահպանել է ընտրությունների արդյունքների կայունությունը, խուսափելով դրանց ամբողջական անվավերացումից։ Մենք կամ իրականությունը ինքներս մեզ պիտի խոստովանենք, կամ պիտի զբաղվենք աճպարարություն։ Հայաստանի Հանրապետությունում կա մեկ իշխանություն, որը մարմնավորում է իշխանության բոլոր 3 ծևերը։ Եվ դա ցավոք սրտի Նիկոլ Փաշինյանն է։ Հուլիսի 4-ին Սահմանադրական դատարանի հրապարակելիք որոշումը կարող է դառնալ ոչ միայն ընտրական գործընթացի իրավական եզրափակում, այլ նաև ազդակ երկրի ներքաղաքական զարգացումների հաջորդ փուլի համար։ Անկախ որոշման բովանդակությունից այն արդեն ընկալվում է որպես քաղաքական եւ ինստիտուցիոնալ ազդեցություն ունեցող փաստաթուղթ։
Ուժեղ Հայաստան դաշինքը սպասում է սահմանադրական դատարանի որոշմանը։ Դաշինքի առաջնորդ Սամվել Կարապետյանը հույս ունի, որ բարձր դատարանը կկայացնի նոր ընտրություն կամ ընտրության երկրորդ փուլ անցկացնելու որոշում։ Կարապետյանի խոսքով սահմանադրական դատարանի որոշումից հետո նախատեսվում է նաև ընդդիմադիր առաջնորդների հանդիպում հետագա քայլերը քննարկելու համար։ Հիմա մենք բոլորս միասին տեսնենք սահմանադրական դատարանի կախվածության աշճանը այս իշխանությունների։ Հիմա սպասում ենք սահմանադրական դատարանի որոշմանը, որովհետև դրանից կախված է ինչ հանդիպում ենք մենք պլանավորում։ Եվ նաև այդ հանդիպմանը կորոշվի մանդատներ վերցնել, թե ոչ։ Եվ այդ հանդիպմանը մանդատներ որոշելու մենք ժամանակ ունենք, մինչև ամսի քանիս ունենք ժամանակ։ Մինչև հուլիսի ավարտ։ Մինչև հուլիսի վերջը ունենք, մենք այդ ընթացքում նորմալ պայքարելու ենք օրինական մեթոդներով։ Իսկ արդարադատության նախարար Սրփուհի Գալյանի համոզմամբ ընտրության արդյունքներն անվավեր ճանաչելու իրավական հիմքեր չկան։ Սահմանադրական դատարանի շենքի մոտ լրագրողների հետ զրույցում նախարարը հայտարարել է, որ ընտրության արդյունքները վավեր են, քանի դեռ դատարանը հակառակ դիրքորոշում չի հայտնել։ Իսկ քաղաքական ուժերի ներկայացրած փաստարկներում ըստ նրա արդյունքները չեղյալ համարելու բավարար հիմքեր չկան։ Մենք երրորդ կողմ ենք, մենք դիրքորոշում ենք ներկայացնում, իսկ հետևություններն անելու է դատարանը, ուստի պետք է սպասենք դատարանի հետևություններին։ Իրականում տարբեր են քաղաքական ուժերի կողմից ներկայացված փաստարկները, ուժեղ Հայաստան, Հայաստան դաշինք, Բարգավաճ Հայաստան կուսակցությունների ներկայացուցիչների կողմից ներկայացված փաստարկները գրեթե նույնանում են։ Նրանց է միանում ինչ-որ առումով նաև միասնության թևերը, այն մյուս երկու ուժերի հետ կապված հանուն հանրապետության և դեմոկրատիա, օրենք, կարգապահություն կուսակցության ներկայացուցիչների փաստարկները բովանդակային առումով տարբերվում են իմ կողմից վերնշված մյուս ուժերի ներկայացրած փաստարկներից։ Ինչու եմ սա նշում, որովհետև կախված այդ փաստարկների բովանդակությունից մեր դիրքորոշումը դրանց մասով տարբեր է։ Օրինակ հանրապետության և դեմոկրատիա, օրենք և կարգապահություն կուսակցության ներկայացուցիչներն ասում են, որ ընտրակաշառք է եղել, ծավալները բավականին մեծ են եղել, մենք միանշանակ այս փաստարկների հետ համաձայն ենք և միայն մի կետում իրենց հետ կարելի ասել համաձայն չենք, որ դրանք հանգեցրել են ընտրության արդյունքների անվավերության, այսինքն կարող էին հանգեցնել ընտրության արդյունքների անվավերության, մենք ասում ենք, որ անվավերության հանգեցնող հիմքեր առհասարակ որևէ մեկի կողմից ներկայացված փաստարկներում առկա չեն։ Մինչ քաղաքական դաշտում քննարկում են ընտրության ճակատագիրը, կառավարությունը ներկայացնում է առողջապահական համակարգի հաջողություններն ու նոր խոստումներ տալիս։ Առողջապահության նախարարը հայտարարում է, համընդհանուր ապահովագրության ծրագրից արդեն օգտվում է 100 հազարավոր մարդիկ։ Իսկ առաջիկա փուլում համակարգում կընդգրկվեն գրեթե բոլոր աշխատողները, անկախ աշխատավարձի չափից։ Նախարարի ասուլիսին հետևել է Սեդա Կյուրեղյանը։ 1 միլիոն դրամ աշխատավարձ ստացող աշխատակիցներ ունենք պոլիկլինիկաներում։ Անահիտ Ավանեսյանն է հայտարարել ասուլիսի ընթացքում։ Առողջապահության նախարարը ապահովագրական համակարգի ներդրման 6 ամիսն է ամփոփել։ Հայաստանում հունվարի 1-ից գործող համակարգի շահառու է 1 միլիոն 700 հազար մարդ, որոնցից կեսն օգտվել են ծրագրից։ Ծառայություններից օգտվել է 842 հազար 750 անձ։ Սա բավական մեծ թիվ է, սա նշանակում է, որ թե կանխարգելիչ, թե սկրինինգայի և թե ընդհանուր առմամբ դեղերից օգտվելու բժշկական ուրեմն ծառայություններ հիվանդանոցային օղակում մենք դիմելիության բավական մեծ տեմպ ենք ունեցել։ Այս ցանկում հաջորդ հունվարից ընդգրկվելու են նաև տաքսուվարորդներն ու բոլոր գրանցված աշխատողները, անկախ աշխատավարձի չափից, բայց եթե 183 օր բացակայել եք երկրից, ընդհանրապես զրկվում եք ապահովագրությունից։ Առաջիկա 1.5 տարում նախարարությունը նախատեսում է Հայաստանի բոլոր քաղաքացիներին ընդգրկել համակարգում։ Արդեն 28 թվականի հունվարի 1-ից մեր նպատակն է 3 միլիոն բնակչությանը արդեն ներառել առողջության ապահովագրության մեջ և ավարտել պետական պատվերի ծրագրերը 28 թվականի հունվարից արդեն պետական պատվերը որպես բյուջետային ծրագիր հիմնականում կավարտվի։
Սակայն նույն ոգևորությամբ Ավանեսյանը չմեկնաբանեց բժիշկների աշխատավարձի ու պոլիկլինիկաներում հերթերի խնդիրը։ Այն, որ բժիշկների աշխատավարձը այցելությունների քանակից է կախված, նորմալ է համարում նախարարը, իսկ պոլիկլինիկաներում հերթերի սպասման ամենաերկար ժամկետը 2 շաբաթն է, ինչը ըստ նախարարի լավ ցուցանիշ է։ Այո, մենք ունենք թերապևտներ, ովքեր որ շատ պահանջված է, եւ այո, նրանց մոտ կարող է անհատ թերապևտների մոտ ավելի երկար լինի սպասման ժամանակը, բայց միջին հերթագրման ժամկետը 2 շաբաթ է, ինչը համարվում է շատ լավ ցուցանիշ։ Ապահովագրության ու հերթերի ֆոնին արդեն 51-րդ օրն են ու Բարաշենք քրեակատարողական հիմնարկում անձը հացադուլի մեջ է։ Դիտորդ մարմնի կողմից քրեակատարողական հիմնարկում վերջերս արված մոնիթորինգով արձանագրվել էին առողջության ու կեցության համար անմխիթար պայմաններ, ինչի պայմաններում էլ պահվել էր հացադուլ իրականացնող անձը։ Հնարավորինս արվում է ամեն ինչ, որ պահպանվի նրա ուրեմն հացադուլ իրականացնելու իրավունքը։ Ավանեսյանը խոսեց Արմավիր քրեակատարողական հիմնարկում առողջության ապահովման բարելաված պայմանների մասին, բայց լռեց Նուբարաշենի անմխիթար վիճակի վերաբերյալ։ Նաև չմանրամասնեց, ինչու է հացադուլի 45-րդ օրը նախարարության հետ կապ չունեցող դիտորդ մարմնի արձանագրությունից հետո միայն հացադուլ իրականացնող անձը տեղափոխվել ավելի բարվոք պայմաններ։ Փոխարենը հայտարարեց, պատրաստվում է Ստամբուլ այցելել։ Այո, ես մեկնելու եմ Ստամբուլ ԱՀԿ-ի կողմից ուրեմն ռեգիոնալ ժողովի, որը կազմակերպվում է Ստամբուլում, այն վերաբերելու է երկրաշարժերի եւ ընդհանուր առմամբ արտակարգ իրավիճակներում առողջապահական համակարգերի փոխգործունեության եւ նաեւ էմերջենսի թիմերի աշխատանքի մասով։ Առողջապահության համակարգի ընդլայնման հաջորդ փուլերն արդեն հստակ են։ Նույն հստակությամբ կլուծվեն արդյոք հերթերի, բժիշկների վարձատրության կամ քրեակատարողական հիմնարկներում բուժօգնության հարցերը, պատասխաններ դեռ չկան։ Սեդա Գյուրեղյան, Նոնա Գևորգյան, ABC Media։ Իսկ Փաշինյանը չի հանդիպելու Պուտինի հետ։ Նախընտրական շրջանի իր հայտարարությունները Փաշինյանը հենց ինքն է վիճարկում։ Պնդում է, թե չի ասել, որ առաջիկայում Ռուսաստանի նախագահի հետ հանդիպում է նախատեսվում։ Նրա խոսքով նախատեսված հանդիպում չի եղել եւ երկրների ղեկավարների հանդիպման համար կարճ ժամանակասվածը մի շաբաթը կամ մի օրը չէ։ Առաջիկայում կլինեն շփումներ, չի եղել նշանակված։ Ձեր հայտարարությամբ պետք է ընտրություններից մոտ 1 շաբաթ հետո լիներ, ասել էիք հունիսի 2-րդ կեսին։ Չէ, դա ուրիշ թեմայի մասին է եղել եւ դա համենայն դեպս առաջիկայում կլինի համոզված եմ հանդիպում։ Օգոստոսին կայանալիք է ՀԱՏՄ նիստի շրջանակներում։ Այնտեղ միջկառավարական խորհրդի նիստ է եւ վարչապետերն են մասնակցում, նախագահներ չեն մասնակցում։ Կքննարկեք վարչապետի հետ այս պատժամիջոցների հարցը։ Պատժամիջոց բառը ճիշտ չի, պատժամիջոց չկա եւ չի կարող լինել, այլ թեմա կա, բնականաբար կքննարկենք։ Այժմ լսենք Փաշինյանի հունիսի 3-ի հայտարարությունը։ Ռուսաստանի նախագահի միջև կուլիսային հանդիպում չի տեղի ունեցել, աշխատանքային ճաշ է տեղի ունեցել եւ մենք ինչպես միշտ ճաշել ենք, զրուցել ենք բարեկամաբար եւ ես ինչպես ասել եմ, այցը շատ հաջող եմ գնահատում։ Մյուս բոլորը ազատ են իրենց գնահատականների մեջ։ Ինչ վերաբերվում է տետատետ հանդիպմանը, մենք արդեն պայմանավորվել ենք մեր հետագա հանդիպումների մասին եւ մեր միջոցառումների մասին բարձր մակարդակով հանդիպում ենք պայմանավորվել այդ թվում հունիսի 2-րդ կեսին Ադրբեջանը հայտարարում է անհետ կորածների վերաբերյալ նոր մեխանիզմի գործարկման մասին։ Բաքվի հաղորդմամբ ստեղծվում է հատուկ համակարգ, որի միջոցով Ադրբեջանի եւ Հայաստանի քաղաքացիները կկարողանան անանուն տեղեկություններ փոխանցել Արցախյան պատերազմների ընթացքում անհետ կորած անձանց, նաեւ հնարավոր զանգվածային հուղարկավորության վայրերի վերաբերյալ։ Ադրբեջանի պետական անվտանգության ծառայության փոխտնօրեն Շարաֆատ Հասանովի խոսքով տրամադրված ամբողջ տեղեկատվությունը կօգտագործվի բացառապես մարդասիրական նպատակներով։ Իսկ այն փոխանցած անձանց ինքնությունը չի բացահայտվի եւ նրանք պատասխանատվության չեն ենթարկվի։ Ադրբեջանցի պաշտոնյան նաեւ հայտարարել է, որ Բաքուն պատրաստակամ է գործակցել հայկական կողմի հետ անհետ կորած անձանց ճակատագրի պարզաբանման ուղղությամբ։
Անհետ կորածների ճակատագրի հարցին զուգահեռ պատերազմի մյուս ծանր հետևանքը շարունակում են կրել բռնի տեղահանված ընտանիքները։ Նրանցից հազարավորները դեռ փնտրում են այն տունը, որը կկարողանան իրենցը կոչել։ Պետությունը հայտարարում է արդեն հազարավոր արցախցի ընտանիքներ ստացել են բնակապահովման հավաստագրեր։ Բայց թվերի հետևում մեկ այլ իրականություն կա։ Հազարավոր ընտանիքներ դեռ շարունակում են գյուղից գյուղ շրջել տուն գտնելու հույսով։ Ոմանք ասում են, աջակցության գումարը չի համապատասխանում շուկայի թանկացմանը։ Մյուսները, որ ամենամեծ փորձությունը ոչ թե գումարն է, այլ ամիսներ շարունակվող անորոշությունը։ Խնդիրները հավաքագրել է Անի Աբաղյանը։ Վեցազարի 911 արցախցի ընտանիք արդեն ստացել է բնակապահովման հավաստագիրը, բայց նրանցից ընդամենը 3254-ը ստացածների կեսից էլ քիչ ընտանիք է գտել իր անկյունը։ Մնացած հազարավորները դեռ փնտրում են։ Գյուղից գյուղ, տնից տուն։ Այսպես են անցնում Ասպրամի ընտանիքի հանգստյան օրերը։ 6 հոգանոց ընտանիքն արդեն 1 տարուց ավելի է բնակարանի փոխարեն հասցեներ է փոխում։ Մենք 6 հոգանոց ընտանիք ենք եւ կոնկրետ անհնար է մեզ հասանելիք գումարով գտնել մի այնպիսի տուն, որտեղ կարող ենք նորմալ ապրել, որ ունենա նորմալ ամենամինիմալ նորություններն եմ ասում, բաղնիկ զուգարան նորմալ եւ նորմալ սենյակներ, որտեղ մենք մեր իրերով կգնանք եւ կապրենք։ Այդպիսի գներով մեզ տված սերտիֆիկատով մենք չենք կարող գնել այդպիսի տուն։ Սկզբից մտածում էինք լավ մի $10,000 վարկ կվերցնենք, հետո $20,000, հետո $30,000 ու ասած ավելանում է էլի։ Մենք պիտի գոնե մինիմում $30,000 վարկ վերցնենք, որպեսզի կարողանանք դնել մեր սերտիֆիկատի վրա եւ գտնել մի այնպիսի տուն, որտեղ կարող ենք ապրել։ Թանկ են բնակարանները, տները եւ ավելի է թանկացել, երբ աջակցության չափը վերանայել ու բարձրացրել է կառավարությունը, նշում է Ասպրամ Ավանեսյանը։ Շուկան չի վերահսկվում եւ եթե Աբովյանում օրինակ պետությունը առաջարկում էր 3 միլիոն դրամ եւ այդ 3 միլիոն դրամի եւ Աբովյանի ժողովուրդը գիտեր, որ պետությունը Ղարաբաղցիների համար Աբովյանում առաջարկում է 3 միլիոն դրամ, իրենք ըստ այդ 3 միլիոնի գումար էին, իրենց տունը, իրենց տան համար գումար էին սահմանում։ Երբ պետությունը, կառավարությունը կամ Նիկոլ Փաշինյանը ինչ որ ասուլիսի ժամանակ հայտարարեց, որ Երևանամերձ շրջաններում նաեւ Աբովյանում օրինակ գումարը բարձրացվելու է 1 անձի հաշվով, աբովյանցիները որոշեցին, որ իրենց տան գումարը, չգիտեմ ինչու, պետքա բարձրանա։ Իրենց տունը ավելի մեծ արժեք ստացավ։ Արցախից բռնի տեղահանված անձանց դիտարկումները, որ անշարժ գույքի շուկայում տների գները բարձրացել են եւ չեն կարողանում տեղավորվել պետության տված գումարի մեջ, ավելի շատ Երևանին եւ Երևանամերձ հատվածներին է վերաբերում, վստահեցնում են աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունից։ Գայանե Ղարագյոզյանի խոսքով խնդիրը հիմնականում Երևանում է։ Եթե խոսում ենք արժեքի մեջ չտեղավորվելու մասին, խոսքը բացառապես Երևանի մասին է եւ փոքր կազմով ընտանիքները, ովքեր Երևան կամ Երևանամերձ բնակավայր են նախընտրում։ Մնացած բոլոր դեպքերում հիմնականում աջակցությունը բավականացնում է։ Ասպրամի ընտանիքն ասում է, Երևանը երբեք չի եղել իրենց ընտրությունը։ Եվ մինչ նրա ընտանիքը տուն է փնտրում, Սոֆիայի ընտանիքը վերջապես գտել է։ Նրանք ոչ միայն Երևանը չեն ընտրել, այլև հենց սկզբից որոշել են Տավուշում ապրել։ Անկամ այնտեղ տուն գտնելու համար 1 տարի է պահանջվել։ Տեղահանվելու առաջին իսկ շաբաթներից եկել է Իջևան եւ երբեք չենք դիտարկել Արցախից հետո հենց Երևանը որպես ապրելու վայր եւ մենք նաեւ չենք ընտրել Իջևանը կամ այլ մարզ որպես ավելի մատչելի տարածք։ Մենք եկել ենք Իջևան, որտեղ մենք ուզում ենք ապրել մարզում, ուզում ենք նպաստել մարզի զարգացմանը եւ այսպիսի մանկություն ենք ուզում մեր երեխայի համար եւ ապագա մեզ համար։ Իջևանում այսօր տները 20 միլիոնից պակաս ապրելու պիտանի տուն դուք չեք կարող գտնել։ Եվ նույն տունը, որը մենք գնել ենք, 17 միլիոն 100,000 դրամով եւ եւս 6-7 միլիոն ծախսվում է, որպեսզի այդ տունը դառնա պիտանելի բնակության, այս նույն տունը մի քանի տարի առաջ $30,000 չեն կարողացել վաճառել մարդիկ։ Շահառուները պնդում են, որ ծրագրի մեկնարկից հետո թանկացել է հատկապես մարզերի երկար տարիներ չօգտագործված լքված բնակֆոնդը։
Անգամ իջևանցիները չեն հավատում, օրինակ Գետահովիտ գյուղում բռնի տեղահանված ընտանիքը տուն է գտել ավելի քան $45,000։ Այն դեպքում, երբ այդ նույն տունը տարիներ առաջ $30,000 անգամ չէին կարող վաճառել։ Բայց սա միայն տան գնի մասին պատմություն չէ, սա նաև ամիսներ տևող փնտրտուքի, բանկերի գնահատումների, հերթական մերժումների եւ անորոշ սպասման մասին է։ Բանկերը նույնիսկ չեն գնահատում այդ տները այնքան, ինչքան տանտերերն են հայտարարում։ Մեր տունը մի քանի անգամ է գնահատվել։ Ես երբեք չեմ մոռանա այդ օրը, ես հղի էի այդ ժամանակ, բանկը հերթական անգամ երբ ցածր գնահատեց, ու մենք չենք կարող իրացնել այդ գումարը, բանկի սրահի մեջտեղը կանելացել եմ ուղղակի, որ էլ չեմ դիմանում, ասեցի։ Նախարարության տվյալներով բնակարան ձեռք բերած ընտանիքների մի մասը լրացուցիչ գումար չի վճարել, սակայն կան նաև հարյուրավոր ընտանիքներ, որոնք ստիպված են եղել սեփական միջոցներ կամ վարկներ գրավել, իսկ նրանք, ովքեր դեռ չեն գտել տուն, շարունակում են վարձով ապրել, արդեն ունենալով հավաստագիր, բայց դեռ չունենալով հասցե։ Ամեն անգամ գնում էինք, ասում էինք, վայ, ինչ կլինի, ստացվի գոնե էս մեր լինի, գոնե այն մեր լինի, հետո արդեն այս աշխատանքը դարձավ մեխանիկական աշխատանք, գնում տեսնում հավանում կամ չէինք հավանում ու հետ էինք գալիս ու տենց ոչ մի արտասովոր բան էլ մի տարի է մենք այդ գործի վրա ենք։ Վերջին տարի ու կեսի ընթացքում երևի մի քանի ամիս է, որ դադար էինք տվել, զուտ արդեն այնքան շատ էինք մի շրջան նայել, որ հոգնել էինք շատ, համ հոգեբանորեն էինք ճնշվել, որովհետև չէինք կարողam գտնել, որոշել էինք, որ մի շրջան դադար տանք ու էլ չփնտրենք, դրանից հետո մենք ամբողջ ընթացքում փնտրել ենք ու մինչև հիմա էլ փնտրում ենք։ Բնակապահովման ծրագրի շուրջ ձևավորված խոսույթը նաև մեկ այլ խնդիր է առաջ բերել՝ ատելության խոսք։ Սոֆիայի խոսքով, երբ պաշտոնական մակարդակով շեշտվում է, թե մարդիկ գումարի մեջ չեն տեղավորվում, որովհետև ցանկանում են ապրել Երևանում, այդ ընկալումը տարածվում է նաև հասարակության մեջ։ Որ մարդիկ ծրագրից դժգոհ են եւ գումարի մեջ չեն տեղավորվում, որովհետեւ ուզում են անպայման Երևանում ապրել, այս խոսույթը մարզերում բավականին տարածված է եւ ես շատ եմ լսում այն մեր տարածքում, որ դուք դժգոհ եք, որովհետեւ դուք ուզում եք ապրել Երևանում։ Այնինչ մենք հենց սկզբանե տավուշում ենք եւ տավուշում ունենք նպատակներ եւ ուզում ենք մնալ այստեղ։ Եղել են այս ընթացքում հուսալքության օրեր, դժվարություններ, որոնք կարող էին ստիպել գնալ մայրաքաղաք, բայց մենք դիմացել ենք, մնացել ենք, որտեղ մեր նպատակները այստեղ են։ Եվ այդ ֆոնի վրա եւ այս տուն ձեռքբերելու դժվարությունների ֆոնի վրա լսել, որ այ ձեզ նվիրում են տուն, իսկ դուք դժգոհ եք, որովհետեւ դուք Երևանն եք ուզում։ Այո, այս խոսքը, ես այս խոսույթը շուրջը լսում եմ բնակիչների շրջանում, ոչ բոլորի իհարկե, բայց ամեն ինչ ինձ թվում է նաև ցուկը փտած է գլխից, որովհետև եթե ձևակերպենք ոչ թե այնպես, որ մարդկանց տուն են նվիրում, իսկ իրենք դժգոհ են, այլ ձևակերպենք այնպես, որ այս մարդիկ ունեին իրենց տունը, Հադրութում, Մարտակերտում, Մարտունիում, շատ հաճախ ավելի լավ պայմաններով եւ իրենք չպիտի լինեին Տավուշում, Երևանում, Աբովյանում եւ այլուր։ Իմ ընտանիքը Հադրութում ուներ իր տունը, կարիք չուներ ուրիշ տան եւ 30 տարի այդ տունը քարը-քարին դրել է։ Հավաստագրերի, իրացված գործարքների եւ միլիոնների մասին վիճակագրության հետևում հաճախ չեն երևում այն ապրումները, որոնց միջով անցնում են տուն փնտրող ընտանիքները, որոնցից մի քանիսը ընդամենը բարձրաձայնում են զրուցակիցներս։ Միշտ որ խոսվում է այս մասին, տենց շատ չոր է խոսվում, շատ մեխանիկորեն է խոսվում, բայց այս բոլոր տարիները, օրերը կամ որ նստում ենք տուն փնտրելու այդ գործընթացը ապրումներ են ու այս դեպքում ոչ հաճախ դրական ապրումներ, որովհետև վերջնաարդյունքը երբեք այս մեկ տարվա ընթացքում գոհացուցիչ չի եղել, բայց մենք տենց կոնկրետ տրամադրված ենք էլի տուն ձեռք բերել, որովհետև վարձով ապրելը արդեն անհնար է։ Արցախից բռնի տեղահանված ընտանիքները կարծում են, որ բնակապահովման ծրագրին միայն ֆինանսական աջակցություն տրամադրելը բավարար չէ։ Զրուցակիցներից խոսքով, պետությունը պետք է գտնի անշարժ գույքի շուկայում արհեստական գնաճը զսպելու մեխանիզմներ, որպեսզի աջակցության յուրաքանչյուր բարձրացում չարտացոլվի բնակարանների ու տների գների վրա։ Բացի այդ, մարզերում նոր բնակելի տների կառուցումն ու շահառուներին առաջարկելը կարող էր թեթևացնել հազարավոր ընտանիքների ճանապարհը։ Քանի դեռ զրուցակիցներից գնահատմամբ նման լուծումներ չեն կիրառվում, 6911 հավաստագրերից դեռ հազարավորները չեն էլ վերածվի տան-բանալու։ Անի Աբաղյան, Աշոտ Բարբարյան, ABC Media։
Կոտայքի մարզի Գեղաշեն համայնքի բնակիչների բողոքը շարունակվում է, նրանք պահանջում են չվերաբացել իրենց գյուղի հարևանությամբ գտնվող ավազի հանքը։ Այսօր նրանք բողոքի ակցիա են անցկացրել կառավարության շենքի դիմաց, բնակիչների մի խումբ կառավարությունը ներկայացրել գրավոր դիմում, պահանջելով դադարեցնել հանքի շահագործման գործընթացը եւ կազմակերպել նոր հանրային լսումներ։ Նրանք պնդում են, որ նախկին լսումների մասին համայնքը պատշաճ չի տեղեկացվել։ Գյուղացիների խոսքով հանքը նախատեսվում է շահագործել բնակավայրից ընդամենը 50-100 մետր հեռավորության վրա, ինչը ըստ նրանց լուրջ բնապահպանական եւ առողջապահական ռիսկեր է ստեղծում։ Պահանջում ենք, որ գան կառավարությունից մարդիկ գան փորձաքննություն նորից անցկացնեն, հանրային լսումներ անցկացնեն, որ այդ իրոք այդ կանգնեն այդ հանքի մեջը նայեն, եթե այդ իրոք այդ հանքը բացվի, այդ գյուղը կարա տեղ ապրի, թող բացվի ապրեն, բայց ո՞նց ապրեն։ Անհնարին է, այդտեղ 50-100 մետրի ամբողջ գյուղի խնդիրն է, դա 50-100 մետր տների հեռավորության խնդիրը չի։ Շմագ կամ այլ կառույցներ այդպես տվյալներ են կես ներկայացրել։ Այստեղ դուք կոռուպցիոնից տեսնում եք։ Բա իհարկե, այստեղ մենք մի բան էլ կա, օդում կախված լուրեր կան, որ այս ամեն ինչի հետևը կայունացա Ռոմանոս Պետրոսյանը, որը որ ինքը 21 թվականին մարզպետ է ել, ժողովուրդ իրան տեսել են հանքի տարածքում, որ եկե գնացել է։ 22 թվականին էլ որ ինքը շրջակա միջավայրի նախարար է եղել, եթե չեմ սխալվում, ինքը այդ որոշումները սա նորմայի մեջ ուղարկել է։ Այդ թղթերը մոտները սա այնտեղ գրած է, բայց դա ոչ մի թուղթ, ոչ մի բան, ոչ նորմային չի համապատասխանում։ Խնդրի հետքերով օրեր առաջ իմ գործընկեր Սեդա Կյուրեղյանն է եղել Գեղաշենում։ Դիտենք մանրամասները։ Գեղաշեն գյուղում ենք, Սպիտակի երկրաշարժի տարում այստեղ բացված, ապա կրկին փակված ավազի հանքը գյուղացիների պնդմամբ վերջին 3-4 տարում հազիվ է սկսել կանաչել, սակայն մասնավորը գյուղի տներին կից 34 հեկտար տարածքի վրա ցանկանում է վերաբացել հանքը։ Կոտայքի Գեղաշեն գյուղի բնակիչներն առաջին անգամ իրենց ծառերին փոշու եւ ծանր երկաթների նստված 1980-ականների վերջին են տեսել։ Մարատը հիշում է, մինչև 93 թվական գործեց ավազի հանքը, ապա փակվեց։ Դարձյալ բացվելու խոսակցությունները խորհրդարանի ընտրությունից հետո կրկին ակտիվացել են։ Գյուղի բնակիչները սա պատահականություն չեն համարում։ Դատից հետո տեսված որ ձեները կդրվել էր, որ իրանք պարտվան էլ բան չկար։ Հիմա այս ընտրություններից հետո նորից մարդիկ ոտքի ելան։ Չգիտենք հիմա այդ լծակը որտեղից է գալիս, ինչների վրա են հույս դրել, թե ղեկավարությունն է, թե ինչն է, չգիտենք։ Ազնիվ խոսք չգիտենք ինչա պատճառը որն է։ Սովետի ժամանակ տները հեռու էին հանքից, ասում են գեղաշենցիները։ 90-ականներից մինչև հիմա գյուղը չափերով շատ է մեծացել։ Մոտ 6000 բնակչություն ունի։ Տներն էլ հասել են այն սարի լանջը, որտեղ 90-ականներին շահագործվել է ավազի հանքը։ Քարերը տրակցնում, հողը տրակցնում են, չէ՞, այստեղ էս տների դուր լուսամուտ է, ապակիները զրիվ ոնց որ լիներ մի հատ։ Ոսը մի հատ գրանատ գցեի տան մեջ է։ Հարազատ եղբայրներ Մարատն ու Արամայիսն էլ 30 տարի արյուն քրտինք են թափել, տուն են կառուցել ու հիմա չգիտեն ինչ է լինելու իրենց տան ճակատագիրը։ Տունը հանքի հենց պռնկին է։ Այս տունը 30 տարի մենք երկու աղբեր Ռուսաստանի քուչեկ տանջվել քրքրվել ենք, հազիվ մի տուն ենք ստեղծել, որ ասենք երկու աղբեր մի օջախի մեջ չմնանք, մեկը ստեղ ապրում, մեկը հայրական օջախի մեջ։ Հիմա 5 տարի չկարնանք մեր տունը վայելենք հանգիստ խղճով։ Գյուղացիների զբաղմունքը անասնապահությունն է։ 34 հեկտար տարածքը, որի վրա ուզում են բացել հանքը, իրենց գյուղի միակ արոտավայրն է։ Ինչ ենք անելու, ինչով ենք զբաղվելու, բողոքում են գյուղացիները։ Մեր ընդամենը գյուղի տարածքը արոտավայրեր է։ Էսա ուրիշ արոտավայր մեզի չունենք, սաղ արդեն վարելա հողեր են, բաներ են, չունենք։ Հանգիստ ապրում էին բնակիչները մինչև առաջին անգամ 2021-ին անտրացից ՍՊԸ-ն ձեռք բերեց տարածքը։ Աբովյանի համայնքապետարանը գեղաշենցիների բարձրացած խնդիրը լսելով շահագործման թույլտվություն չի տվել ընկերությանը։ Անտրացիտի ղեկավարությունն էլ դատի է տվել Աբովյանի համայնքապետարանին։ Անտրացից ՍՊԸ-ն հաղթել է դատարանում տեղում հանք շահագործելու պայմանով։ Համայնքը աջակցելով բնակիչներին այսքան ժամանակ հարցն ավականու քվեարկությանը չի հանձնել, բայց հիմա դատարանի կողմից կա պարտադրանք։ Դատարանի որոշումով հարցը պետք է հանձնվի ավականու քննարկմանը ու այդ հանքը շահագործվի։ Հունիսի 23-ի նիստին ավականին կորոշի՝ ի օգուտ քվեարկել, թե չքվեարկել, բայց եթե կա դատարանի որոշում, ավականին չի կարող դեմ կանգնել դատարանի որոշմանը։ Այս հանքը սեստինես չի աշխատելու։ Արյան գնով էլ լինի, պայելու ենք, չենք թողելու, որ զաստավի ձևով ուզում են չերեզ ավականիներ, որ շտապ աբջեփ կերպով, ասենք 3-4 օրվա մեջ, 5 օրվա մեջ այս հարցերը լուծեն, գան հանքը բացեն։
Ճակատագրական որոշում է կայացվելու, ասում են գեղաշենցիները։ Պնդում են բիզնեսին դեմ չեն, նրանց մասնավոր տարածքն է։ Եթե ջերմոց բացեն, ծառեր տնկեն, պատրաստ են անգամ անվճար աշխատել, բայց հանքը այն էլ 6000 բնակչություն ունեցող գյուղի վերևում թույլ չեն տալու բացվի։ Ավականի ստորագրի, քաղաքապետ ստորագրի, վարչապետ ստորագրի մեկա չի բացվելու։ Սեդա Գյուրեղյան, Տարոն Ղանդիլյան, Գեգամ Ղազարյան, ABC Media։ Ողբերգական դեպք է տեղի ունեցել Վայոց ձորի մարզում, Ջերմուկի Օլիմպիա առողջարանում 14-ամյա աղջիկ է մահացել։ Ըստ ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանի, նույն օրը առողջարանի համարներից մեկի սենյակի մուտքի մոտ աղջկա ինքնազգացողությունը կտրուկ վատացել է և հարազատների ներկայությամբ հանկարծամահ է եղել։ Մեկ այլ դեպք է տեղի է ունեցել Լոռու մարզում, ժամը 9-ին հայրը սպիտակ բժշկական կենտրոն է տեղափոխել իր 8-ամյա որդուն։ Բժիշկներին հայտնել է, որ երեխան գիշերը ջերմել է։ Պարզվել է, որ երեխան մահացել է հիվանդանոց տեղափոխելու ճանապարհին։ Արտաքին զննությամբ դիակի վրա բռնության հետքեր չեն գտել։ Իրանը կոչ է արել Միացյալ Նահանգներին դադարեցնել պատերազմը բոլոր ուղղություններով, այդ թվում նաև Լիբանանում։ Իրանի արտգործնախարարության խոսնակ Էսմայիլ Բաղային հայտարարել է, որ Վաշինգտոնը պետք է կատարի իր ստանձնած պարտավորությունները և անհրաժեշտության դեպքում ազդեցություն գործադրի Իսրայելի վրա փոխըմբռնման հուշագրի դրույթների կատարման համար։ Բաղայիի խոսքով Թեհրանը Միացյալ Նահանգների գործողությունները գնահատելու է հենց այդ հուշագրով ամրագրված պարտավորությունների կատարման հիման վրա։ Զուգահեռ Իսրայելի պաշտպանության նախարար Իսրայել Կացը հայտարարել է, որ Թել Ավիվը կարող է վերսկսել պատերազմն Իրանի հետ թեկուզ հենց վաղը։ Նրա խոսքով ռազմական գործողությունների վերսկսումը հնարավոր է երկու սցենարով։ Առաջինը, եթե Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը Թեհրանի հետ բանակցությունները համարի անարդյունք և սպառված, և երկրորդը, եթե Իրանը հրթիռային հարված հասցնի Իսրայելին։ Թուրքիայի արևմուտքում խոշոր հրդեհ է բռնկվել ուժեղ քամիների պատճառով այն արագ տարածվել է անտառապատ տարածքներում և մոտեցել Իզմիրի բնակելի թաղամասերին։ Տեղական լրատվամիջոցների տվյալներով հրդեհը մարելու աշխատանքները շարունակվում են ինչպես օդից, այնպես էլ ցամաքում։ Հրդեհի մարման համար գործի են դրվել 7 ինքնաթիռ, 8 ուղղաթիռ, 35 հրշեջ մեքենա, 4 բուլդոզեր և բազմաթիվ հրշեջ փրկարարական խմբեր։ Այժմի լրահոսն այսքանն էր, շարունակեք հետևել մեր հրապարակումներին, վստահ եղեք, որ բաց չեք թողնի տեղական ու միջազգային ամենահրատապ լուրերը։ Հաջողություն։